דמק היסטן עצח יורג אצלון ישראל נשטריו ננום הנצה פיצ'קנה ועראת שסטלו יערת שיקיון מנק בולרס אז גובי פחסטקן כדר נאנק יב קלה קנק מר ירקירה יתה אייס קהר קלצון שאונת וי גם מס הרטו זרקן מר בנקאו איילריץ הגלי היינק יסטר חמברוב תסקט הייטנק תאושום תריו נצוחי ולבריאל מנק קורמיץ מייל היסטנה יוסו ג'רה תאושום פייקרוך מר קהר קצינרה Իրենք ոգի ելել են եւ իրենց օրինակով ցույց են տալիս, որ չի կարելի անտարբեր մնալ։ Դուք էլ ձերը արեք, ցերի գյումրեցիներ, ապացուցեք, որ թասիբով, այդ դուխով, այդ բառը ճիշտ է վարկաբեկել են, բայց իրական թասիբով գյումրեցին, այն գյումրեցին է, որը տեր է կանգնում մեր հայրենիքի յուրաքանչյուր հատվածին։ Ձերը ջերով անպայման գրեք, տարածեք մեր այս կոչերը։ Ոչ մի քարկոցում բարիկադների վրա ելնել մենք չենք կոչանում ձեզ։ Մենք ընդամենը խնդրում ու պահանջում ենք ձեր տեսակետը ներկայացնել հրապարակավ։ Քեզոքությունը, անտարբերությունը կարող է հանցակցություն դառնալ, եթե դուք ձեր նոր մասնակցությամբ ակամայից կարող եք մասնակցել մեր հայրենիքի դեմ արկա մարտահրավերների ավելի խորացմանը։ Այնպես որ մենք ձեզ կոչ ենք անում միանալ այս պայքարին, միանալ, որպեսզի տեր կանգնենք մեր հայրենիքին, հարգելի գյումրեցի, հարգելի ուսանող, հարգելի դասախոս, միացիր, որ փոխել, միացիր, որ փոխել, միացիր, որ փոխել, միացիր, միացիր։ Գյումրիում շատ կարևոր է այս ակցիան, եւ ընդհանրապես ամբողջ Հայաստանում պետք է տարածվի այն մոտեցումը, համաձայն որի դա միայն Տավուշի խնդիրը չէ, դա ամբողջ Հայաստանի անվտանգության հարցն է, եւ միակողմանի զիջումները չեն կարող մեզ ոչ խաղաղություն վերել, ոչ էլ անվտանգություն ապահովել։ Իշխանությունները խաբում են, Նիկոլ Փաշինյանը պարզապես ստում է, եւ այդ ստի զոհ է դառնում Հայաստանի Հանրապետությունը։ Այնինչ որ մենք հիմա տեսնում ենք տեղի ունենում Կիրան, նախ դատապարտում ենք ոստիկանության այդ վայրագությունները, որ տեղի են ունեցել, եւ ավելի քան 30 հոգի բերման է ենթարկվել։ Իրենք փաստացի սպասարկում են Նիկոլ Փաշինյանի օրակարգը, որը իր հերթին սպասարկում է ադրբեջանական օրակարգ։